առմենակարևոր խնդիրներից մեկը այսօր դա տարադրամի մեր դրամ բավելի այսպես հանրային մաչելի լեզվով ասեմ դոլար դրամ կայուն ողելն է կամենակարևորը հիմա ինչա կատարվում մազմաթիվ ռոշտ թվալներով օրը մոտավորապես 6000 ռուսաստանի եւ մի քիչ ուկրաինայի քաղաքացիներ վալիս են Հայաստան եւ берում են Իրանց հետ հիմնականում ռուբլի։ Այդ ռուբլին ի՞նչ է դառնում։ փո, Փորձում են փոխանակեն կամ ինչ-որ վարցակալեն, ըտեղ արդեն մենք պետքա երկոմանի նայենք ռուբլի դրամ դոլար եւ այսօր ո՞մենակարևոր խնդիրը որից եմ կրկնում, պահենք, որ տարադրամի արտահոսք չլինի։ Ես ինչքան գիդեմ կառավարության կոմից, մասնավորապես, եկոնոմիկայի նախարարության կոմից, հիմա մշակվում է SPC բանաձև, որ ցանկացած օտար երկրյա ներդրող գումարով, եթե եկա Food-ը դրեց ինչ-որ բանկի հաշիվը եւ ծացեց հաշիվ, մինիմում 6-3-ից պետքա պահի այս Theft։ Ռուսաստանցի փող մեխանիզմներից մեկն է։ Մյուս խնդիրը այսօր որ մենք վտանգի առաջ պոտենցիալ վտանգերի առաջ կարող են կանգնել, դա հացահատիկն է։ Ինչպես գիտեք, մեծ մասը մեր մոտ մենք ստանում ենք ռուսաստանի ծառայությունից, բայց քանի որ հայտի պատճառներով ռուսաստանը կամած-կամած եւ կարծում եմ, իշքան երկարեց ռուս-ուկրաինական կոնֆլիկտը, այդքան ինքը կազմանակակներ կմտնի ու մենք կկանգնենք քտրի առաջ։ Եվ այստեղ ինչպես հնչես կարաոցիանիստի ժամանակ, որ ով 3000 պլյուս-մինուս հեկտար հող ունի, ցանեկծորեն դա մի քիչ ժորջյան մի քիչ ցելետանտ մոտեցում է որովհետեւ ամենի հողի վրա հնարավոր չէ ցանել եւ ստանալ կոնկրետ ցանծորեն կամ այլ հացատեսակ ես չեմ կարծում որ երբևիցե 14 թվականից սկսած կոմբինատում գործելա կորոպցիոն սխեմաներ ինչ վերաբերվում է պեկի հայտարարությանը ապա ես ճիշտն ասած ես անկախ ոչ է որացել եմ այդ թեմայի մեջ հիմա։ Բայց ինչը ես </span class="text-red-500">իշքան հասկանում եմ, դա գնումա սթրիմինգային ցորցակի մասին խոսքը, այն ինչ որ այն ժամանակ եղելա բաց, պարս եւ պեկի հետ այն ժամանակ համադայnatsրած։ </span class="text-red-500"> Խոսքը երկու բառով կարող եմ ասել, որբիսի նույն լայն շրջանակները վերջի վերջո հասկանան, ինչա սթրիմինգային ցորցակ, հա։ Այն ժամանակ պայմանավորված միջազգային բռնձի գների եւ արկա կոմբինատի իրավիճակի, այսինքն Պարտկերի բերը, ռեկարություն կոգմից ինչքանով ինձ հայտնի է որոշում է կայացվել օպերատիվ ռեկավարության կոգմից որը բնականաբար անցել է խորթով որոշումը կայացվել կնքել այս սթրիմինգային գործարքը ինչն է բրենդի խտանյութը վաճառել x ընկերությունը մի քանի տարի առաջ այսինքն գումարը ամենաշկզբից վերցնում են ամբողջությամբ համարյա Եվ գեդեր շրիկով որ 10 տարի, բայց պայմանականորեն թվեր եմ ասում, 10 տարի ժամկետով տալու են այդ խտանյութը իրենց։ Հետո իշքան է սա, հիշում եմ 19 թվականին, երբ որ արդեն գները կայունացավ, այդ գործարքը հետ ողորմե արվեց եւ բոլորը ստացան իրենց գումարները։ Հիմա պեկը համարելա, որ այդ գործարքի արժույքում օպերատիվ ռեկավալյուացիան կողմից վնասը հասցվի պետությանը 15 միլիարդ ու քանի դրամի Տես, Ժորջ ջան, եթե տնորենը ընդունելա դա, կողի, դա միգուց է տնորենին հարցնենք։ Կոպիտ ասա թե թե բաժանենք 9 պաստ և իօկուտ։ Ես անզապ որևէ, բան չեմ, test ու testում եմ cheese-ոք դրսևորում, ըը Ռուսաստանի դաշնակից, հա, բայց ես հիմա անգամ դժվարանում եմ գնահատականը տալ, որտեվ մենք պետքա Ժորջ ջան, տեսեք, խիստի տարանջատենք երկու մասի որով է պատերազմ, որով է լավ բանի չբերում։ Վերջիվերջո բոլորն են նստելու են ու պայմանավորվում։ Իվերջո դուժումա ժողովուրդը։ Ում կոնկրետ այս դեպքում ուկրաինական ժողովուրդը, որ պատանդի տակ է, գրակոցների տակ, ռուսաստանի ժողովուրդը, որ ընկնում է հիմա սանկցիաների տակ ու ընդեղ հիմնարկներ են ստանքանում եւ այլն։ Բայց մենք միաժամանակ չենք մռածել, չէ՞, դա էլ պետքա ֆիքսենք՝ նույն ուկրաինայի գեկավարության պահելաձևը եւ դիկորոշումը երբ պատերազմը ավարտվեց ու ըստ էս ասած ադրբեջանի հաղթանակով ինչպես էր զելենսկին շնորհավորում նույն ալիևին ու ամենայն սկերբ աջակցում եւ օգնում էր ադրբեջանի պատերազմի օրերին հիմա մեր դիկորոշումը ինձ թվում է պետք է լինի տարանջատած ուկրաինայի ժողովուրդ ուկրաինայի կառավարություն բայց ի վերջո Ուկրաինան իմ կարծիքով անհերապես քաղաքականության վարելով բերեց այս վիճակին եւ դրեցին ռուսաստանին այնպիսի վիճակում որ ռուսաստանը չուներ այլ ընտրանք։ Մեկ հստակեցնող հասկ այսինքն դուք կարծում եք որ հայաստանի իշխանությունները բաց այդ պետք է իրենց աջակցությունը ցույց տան ռուսաստանին ճիշտ հասցե այդ դեպքում դի խնդրեմ հստակեցնեք ինչ ինչ պետք է անեն ես ձեզ իշխանությունները ես կարծում եմ քանի որ իրավիճակը շատ անորոշ է ու մենք valueOf չգիտենք մենք ինչպեսի երկրում ենք զարթնելու լինելու է այդ երկաթյա վարակուրը չլինելու մենք որ կողմն ենք հայտնվելու այդ երկուրավոր արկուրի ես կարծում եմ դեռ մենք պետքա պահենք շատ զգուշ քաղաքականություն պետքա varenk Ես բաժնեմաս չեմ ունեցել, չունեմ եւ երբևիցե չեմ ունեցել ԶՊՄԿ-ում։ Ես արդեն Ժորժան հոգնել եմ դրա մասին խոսեմ։ Ես եղել եմ մինչեւ 16 թվականը գլխավոր տնօրենի տեղակալ, 11 16, թվական, 16-ից 18 եղել եմ մարտի, 19-ից խորթի -19 ամի մինչեւ 20 թվականի օգոստոսի 2-ը։ Այդ քանով իմ ներկայությունը համանափակվում է ZCMS-ում։ Ինչ վերաբերվում է որտեղից գլխավոր տնօրենին հետཔսի գումար, նորից եմ Իգսում ուղեկ ձեր հարցը գլխավոր տնորենին։